Այսօր Հայկոյի մահվան 7-րդ օրն է, համացանցում ինչ օրս հայտնվում են արխիվային կադրեր Հայկոյի մասնակցությամբ։ Ստորև ներկայացնում ենք Հայկոյի և նրա որդու լուսանկարները։ Այս լուսանկարները Հայկոն ժամանակին հրապարակել էր, հետաքրքրվելով իր և որդու նմանության մասին։ Նշենք, որ Հայկոն և Արմանը յուրահատուկ ձևով էին կապված միմյանց։ Արմանը ինստագրամյան էջում հրապարակել էր հայրիկի լուսանկարը, դրանք ինձ գրելով իմ լավագույն ընկերը։ Ի դեպ, Հայկոն գրեթե բոլոր հարցադրություններում նշում էր, որ ինքն ու Անահիտը հաճախ էին վիճում, թե իրենց տղան ում է նման։ Հավելենք, որ երեկ Անահիտ Սիմոնյանը հրապարակել էր Հայկոյի և իրենց որդու մասնակցությամբ տեսանյութ, որում Հայկոն կյանքի համար խորհուրդներ էր տալիս որդուն։ Կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյի ժամանակ մահվանից անցել է արդեն 7 օր։ Նրա կոլեգաները, ընկերները, հարազատները շարունակում են հրապարակումներ անել նրա հետ կապված։ Երգչուհի Զարուհի Բաբայանը, ով ի դեպ իր առաջին քայլերը Հայկոյի հետ է սկսել, ցույց տվել արխիվային լուսանկարները, հիշողություններ, որ հանգիստ չեն տալիս մեր անլուրջ, անհոգ, ուրախ տարիներ։ Լուսանկարներին կից գրել է Զարուհին։ Ի դեպ, լուսանկարներում Քրիստինե Պեպելյանն է, Արմեն Պետրոսյանը, Վարդուհի Վարդանյանը։ Հաջորդ օրյում է գրել է. «Մեր հաջորդ հանդիպումներին էլ կմտածենք, թե մոռացել ես, որ պիտի գայիր, բայց այս անգամ ոչ մեկ չի ճղայնանա»։ Երգչուհին Ինստագրամում հրապարակել է նաև Հայկոյի լուսանկարները, որին կից գրել է. «Նույնիսկ չէինք թույլ տալիս մեզ մտածել, որ կարող է այսպես լինել. Հոգիդ լույսերի մեջ մնա, Հայկո ջան»։ Հիշեցնենք, որ երգիչը մահացավ կորոնավիրուսից առաջացած բարդությունների հետևանքով, ախտահարված էին նրա թոքերի 80%-ը։ Գրեթե 24 տարվա պատմություն ունի Հրաչյա Հյութմազյանի և երգիչ Հայկոյի ընկերությունը, օրեր առաջ միայն այս հաշվարկն ու ընթացքը կանգարավ։ Հայկոն մենակ թողեց իր շատ ու շատ ընկերներին, ես հրաժարվում եմ հավատալ ու չեմ հավատալու, իմ սիրո երգիչ, Իրանի աստղերին, հիմա քո երաժշտությունը երկնքում է հնչում, իսկ մենք ներքևից ծափահարենք քեզ։ Միշտ նոր հանդիպում ընկերս։ Հրաչուհին սարգել էր դեռ օրեր առաջ, ամեն օր նա հրապարակում է Հայկոյի հետ լուսանկարներից, երեք հրապարակել էր տարիների վաղեմությամբ լուսանկար և մաղագրել են «Առանց քեզ ու քեզ հետ»։ Գրեթե 24 տարվա պատմություն ունի Հրաչուհի Հյութմազյանի և երգիչ Հայկոյի ընկերությունը։ Օրեր առաջ միայն այս հաշվարկն ու ընթացքը կանգ առավ։ Հայկոն մենակ թողեց իր շատ ու շատ ընկերների։ «Ես հրաժարվում եմ հավատալ ու չեմ հավատալու»։ Իմ սիրո երգիչ, Երանի աստղերին, հիմա քո երաժշտությունը երկնքում է հնչելու, իսկ մենք ներքևից ծափահարելու ենք քեզ։ Մինչ նոր հանդիպում, ընկերս»։ Հրաչուհին սա գրել էր դեռ օրեր առաջ, ամեն օր նա հրապարակում է Հայկոյի հետ իր լուսանկարներից,
Երեք հրապարակել էր տարիների վաղեմությամբ լուսանկար և մակագրել այն, առանց քեզ ու քեզ հետ։ Star News-ը ներկայացնում է ևս մի քանի լուսանկար։ Երգչուհի Սոֆի Մխեյանն էլ Instagram-յան էջում կիսվել է նոր երգով, որը նվիրված է անժամանակ կյանքից հեռացած երգիչ երգահան Հայկոյին։ Տեսանյութին կից Սոֆի Մխեյանը գրել է. «Մոտ կամ հեռու, վերևում քեզ հանգստություն ու խաղաղություն, մեր հավերժ սիրո երգիչ, մեր ընկեր Հայկո, սիրո ճամփով դեպի վերև»։ Երաժշտություն Արսեն Գրիգորյանի խոսքով այդ Բարսոյան գործակալումը Հայկո։ Կյանքս նախ մերսի, որ եկել էր, երկրորդը պաչում եմ քեզ, մեռնեմ ջան, դրա համար պետք է երկ սարկել, գոնե նվագեմ հետդ։ Դե վերջ, ասել ես, պաչում եմ Հայկոս։ Ապրես ցավը տանեմ, պաչում եմ, մեռնեմ ջան։